Մատթեոս 5-րդ։ Յիսուսը, տեսնելով ժողովրդի բազմությունը, բարձրացաւ լեռը։ Երբ նստեց այնտեղ, նրան մօտեցան իր աշակերտները։ Եւ բացելով բերանը՝ սկսեց ուսուցանել նրանց ու ասել. Երանի հոգով աղքատներին, որովհետեւ նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի սգաւորներին, որովհետեւ նրանք կը մխիթարուեն։ Երանի հեզերին, որովհետեւ նրանք երկիրը կը ժառանգեն։ Երանի արդարութեան քաղցն ու ծարաւն ունեցողներին, որովհետեւ նրանք կը յագենան։ Երանի ողորմածներին, որովհետեւ նրանք ողորմութիւն կը գտնեն։ Երանի սրտով մաքուրներին, որովհետեւ նրանք Աստծուն կը տեսնեն։ Երանի խաղաղարարներին, որովհետեւ նրանք Աստծու որդի կը կոչուին։ Երանի արդարութեան համար հալածուողներին, որովհետեւ նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալածեն եւ ստելով ձեր մասին ամէն տեսակ զրպարտութիւն անեն իմ պատճառով։ Ցնծացէք եւ ուրախացէք, որովհետեւ մեծ է ձեր վարձը երկնքում։ Յիրաւի այդպէս հալածեցին ձեզնից առաջ ապրած մարգարէներին։ Դուք էք երկրի աղը։ Եթէ աղն անհամանայ, ինչո՞վ կ'աղուի։ Այլեւս ոչ մի բանի վրայ չի ազդի, այլ դուրս կը թափուի եւ մարդկանց ոտքի կոխան կը լինի։ Դուք էք աշխարհի լոյսը։ Մի քաղաք, որ լեռան վրայ է կառուցուած, չի կարող թաքնուել։ Ճրագը չեն վառում եւ դնում ամանի տակ, այլ աշտանակի վրայ, եւ այն լոյս է տալիս բոլոր նրանց, ովքեր տանն են։ Այդպէս էլ թող ձեր լոյսը փայլի մարդկանց առաջ, որպէսզի տեսնեն ձեր բարի գործերը եւ փառաւորեն ձեր Հօրը, որ երկնքում է։ Մի կարծէք, թէ օրէնքը կամ մարգարէներին ջնջելու եկայ։ Չեկայ ջնջելու, այլ լրացնելու։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, մինչեւ երկինքն ու երկիրը անցնեն, օրէնքից ու մարգարէներից մի հովտ անգամ, որ մի փոքրիկ գրանշան է, չի անցնի, մինչեւ որ ամէն ինչ չիրականանայ։ Ով այս պատուիրաններից փոքրերից անգամ մէկը զանց առնի եւ մարդկանց այդպէս ուսուցանի, երկնքի արքայութեան մէջ փոքր կը կոչուի։ Իսկ ով գործադրի եւ ուսուցանի, երկնքի արքայութեան մէջ նա մեծ կը կոչուի։ Բայց ասում եմ ձեզ, որ եթէ ձեր արդարութիւնը չգերազանցի դպիրների ու փարիսեցիների արդարութեանը, երկնքի արքայութիւն չէք մտնի։ Լսել էք, թէ ինչ ասուեց նախնիներին. «Մի՛ սպանիր, որովհետեւ ով սպանի, դատաստանի կ'ենթարկուի»։ Բայց ես ձեզ ասում եմ. ով անտեղի բարկանայ իր եղբօր վրայ, դատաստանի կ'ենթարկուի։ Եւ ով իր եղբօրն ասի «հիմար», ենթակայ կը լինի ատեանի։ Եւ ով իր եղբօրն ասի «անմիտ», կը դատապարտուի գեհենի կրակին։ Եթէ զոհասեղանին քո ընծան մատուցելու լինես եւ այնտեղ յիշես, թէ եղբայրդ քո դէմ ոխ ունի, թող քո ընծան, գնա, նախ հաշտուիր եղբօրդ հետ եւ ապա եկ քո ընծան մատուցիր։ Եթէ մէկը քեզ հետ խնդիր ունենայ եւ քեզ դատի կանչի, նախապէս հաշտութեան եկ նրա հետ, մինչ նրա հետ ճանապարհին ես։ Գուցե նա քեզ դատաւորին յանձնի, դատաւորն էլ դահճին, եւ դու բանտ նետուես։ Ճշմարիտ եմ ասում քեզ, այնտեղից դուրս չես գայ, մինչեւ չվճարես վերջին լուման։ Լսել էք, թէ ինչ ասուեց. «Մի՛ շնանայ»։ Բայց ես ձեզ ասում եմ. ով ցանկասիրութեամբ նայի որեւէ կնոջ, արդէն իր սրտում շնացած կը լինի նրա հետ։ Եթէ քո աջ աչքը գայթակղեցնում է քեզ, հանիր այն եւ դէն գցիր քեզնից, որովհետեւ քեզ համար աւելի լաւ է, որ անդամներիցդ մէկը կորչի, քան ամբողջ մարմինդ ընկնի գեհեն։ Եթէ քո աջ ձեռքը քեզ գայթակղեցնում է, կտրիր այն եւ դէն գցիր քեզնից, որովհետեւ քեզ համար աւելի լաւ է, որ անդամներիցդ մէկը կորչի, քան ամբողջ մարմինդ ընկնի գեհեն։ Արդարեւ ասուել է. «Ով արձակի իր կնոջը, թող նրան արձակման թուղթ տայ»։ Բայց ես ձեզ ասում եմ. ով իր կնոջն արձակում է առանց պոռնկութեան պատճառի, ինքն է պատճառ դառնում, որ նա շնանայ։ Եւ ով արձակուած կնոջ հետ ամուսնանայ, շնութիւն արած կը լինի։ Լսել էք դարձեալ, թէ ինչ ասուեց նախնիներին. «Սուտ մի՛ երդուիր, այլ կատարիր այն, ինչ երդուել ես Տիրոջը»։ Բայց ես ձեզ ասում եմ. ընդհանրապէս մի՛ երդուիր, ո՛չ երկնքի վրայ, որովհետեւ Աստծու գահն է, ո՛չ երկրի վրայ, որովհետեւ նրա ոտքի պատուանդանն է, ո՛չ Երուսաղէմի վրայ, որովհետեւ մեծ արքայի քաղաքն է։ Ո՛չ էլ քո գլխով երդուիր, որովհետեւ չես կարող մի մազ անգամ սպիտակ կամ սեւ դարձնել։ Ձեր խօսքը պարզապէս թող լինի «այո»-ն այո եւ «ոչ»-ը ոչ, որովհետեւ դրանից աւելին չարից է։ Լսել էք, թէ ինչ ասուեց. «Աչքի դիմաց աչք եւ ատամի դիմաց ատամ»։ Բայց ես ձեզ ասում եմ. չարին հակառակ մի՛ կանգնիր։ Եթե մեկը քո ծնօտի աջ կողմին ապտակ տա, նրան մյուս կողմն էլ դարձրու։ Եթե մեկն ուզենա քեզ դատի կանչել եւ քո շապիկն առնել, նրան քո բաճկոնն էլ թող։ Եթե մեկը քեզ հարկադրի իր հետ մեկ մղոն ճանապարհ անցնել, նրա հետ երկու մղոն էլ գնա։ Ով քեզնից խնդրում է, տուր, եւ ով քեզնից ուզում է փոխ առնել, երես մի՛ դարձրու։ Լսել եք արդարեւ, թե ինչ ասվեց. "Պիտի սիրես քո ընկերոջը եւ պիտի ատես քո թշնամուն"։ Բայց ես ձեզ ասում եմ. սիրեցէք ձեր թշնամիներին, օրհնեցէք ձեզ անիծողներին, բարութիւն արէք ձեզ ատողներին եւ աղօթէք նրանց համար, ովքեր չարչարում ու հալածում են ձեզ, որպեսզի որդիները լինեք ձեր Հօր, որ երկնքում է, որովհետեւ նա իր արեգակը ծագեցնում է թե՛ չարերի եւ թե՛ բարիների վրա, եւ անձրեւ է բերում թե՛ արդարների եւ թե՛ մեղաւորների վրա։ Այնպես որ, եթե սիրեք միայն նրանց, ովքեր ձեզ սիրում են, ձեր վարձն ի՞նչ կլինի։ Չէ՞ որ մաքսաւորներն էլ նոյնն են անում։ Եւ եթե ողջոյն տաք միայն ձեզ բարիք կամեցողներին, ի՞նչ աւել բան արած կլինեք։ Չէ՞ որ մաքսաւորներն ու մեղաւորներն էլ նոյնն են անում։ Արդ, կատարեալ եղէք դուք, ինչպես որ ձեր երկնաւոր Հայրն է կատարեալ»։